Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ հասկանալ, ամեն ինչ կարգին է, դրա համար մոտ 2 րոպե ավելի շուտ ենք միացել, որովհետև տեխնիկական նկատառումներով մի քանի անգամ փորձեր արեցինք հասկանանք, թե գործում է, չի գործում, ձայնը լավ է, լավ չէ։ Հիմա տեսնենք մեզ ինչ արձագանքներ են գալիս։ Այսօր պայմանավորվել ենք, որ կխոսենք խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցման թեմայից։ Եվ նաև ես Facebook-ում գրառում եմ կատարել, որտեղից որ հույս ունեմ, որ հետաքրքիր հարցեր կլինեն, այդ հարցերին կարձագանքենք ուղիղ եթերում։ Ինչու եմ ասում հույս ունեմ, որովհետև փորձը ցույց է տվել, որ նման իրավիճակներում շատ դժվար է լինում, որ մենք ադեկվատ հարցեր ստանանք։ Հույս ունեմ, որ հիմա ադեկվատ հարցեր կստանանք։ Ադեկվատ նկատի ունեմ հարցեր, որոնց իմաստ կա պատասխանելու կամ պատասխանելու տեղ կա։ Հիմա հուսով եմ մեզ միանում են, տեսնենք, թե մեր YouTube-յան տիրույթում ինչ է կատարվում։ Ես ինքս տեխնիկական մարդ չեմ, որովհետև ժամանակին հիշում եմ Facebook-ով եմ նման բաներ արել, բայց հիմա մենք ամբողջությամբ անցել ենք այս YouTube-ի ռեժիմին և ուզում եմ հիմա հասկանալ մենք նորմալ եթերում ենք, թե ոչ։ Խնդրում եմ մեկնաբանություններում նույնպես նշեք, որ ես տեսնեմ, ձայնը լավ է, լավ չէ, և մենք մեր խոստացած ժամանակին արդեն, ըստ էության, մեր խոստացած ժամանակին կարող ենք սկսել զրուցել։ Նորից բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, նախ խնդրում եմ միանալ ալիքին, հավանել և նաև տարածել, որովհետև շատերը կարող է չգիտեն, որ մենք հիմա ուղիղ եթերում ենք և կա հնարավորություն ուղղակի զրուցելու Facebook-ում, տարբեր սոցիալական ցանցերում, ինչ որ ահասարսուռ, վայ հողը մեր գլխին ստատուսներից բացի, նաև շատ ադեկվատ, հանգիստ, առանց շատ նյարդայնանալու, բնականաբար նյարդայնանում ենք, բայց սա է իրավիճակը, հանգիստ խոսել, հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել և ինչ է տեղի ունենում։ Ուրեմն այսօր, սիրելի հայրենակիցներ, ինչպես վերջին շրջանում է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և Սփյուռքում նաև հայ ժողովուրդը Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովից տեղեկացան, որ Հայաստանի Հանրապետությունը համաձայնել է, որպեսզի, մի րոպե կներեք ինձ, Հայաստանի Հանրապետությունը համաձայնել է, որ խաղաղության պայմանագրի վերջին երկու կետերով Ադրբեջանի առաջարկներին։ Ես ինչ էի անում, ես բացում էի Ադրբեջանի հայտարարությունները, որ մենք միասին տեսնենք, ինչի վերաբերյալ ինչ են ասել, և ձեզ ուզում եմ ուղղակի ներկայացնել խայտառակության մասշտաբը։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունը օրեր առաջ, եթե չեմ սխալվում, 2 օրվա տարբերությամբ տեղեկություն է, հայտարարեց, որ իրենք պատասխանել են, այսինքն Հայաստանը պատասխանել է Ադրբեջանի, եթե չեմ սխալվում, այնքան շատ է, որ շատ դժվար է դա էլ ասել, եթե չեմ սխալվում, 12-րդ խաղաղության պայմանագրի 12-րդ տարբերակին, այսինքն 12-րդ տարբերակի վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունը ուղարկել է իր պատասխանները։ Հայ ժողովրդին չի ասվում, թե այդ ինչ պատասխաններ է ուղարկվել, ինչպես միշտ, որովհետև միշտ ասվել է, որ հարցեր կան, որոնք չեն կարողանում համաձայնեցնել, և հետո այդ հարցերը էլի ոչ Հայաստանում, Ալիևը բացահայտեց, թե որ հարցերն են մի հարցազրույցի ժամանակ, և ասաց, որ մի հարցն այն է, որ երրորդ ուժերը Հայաստանի և Ադրբեջանի, Հայաստանի կողմից սահմանին չպետք է լինեն, և նրանք մեկնաբանում են նաև ուժ, երրորդ ուժ ասելով նրանք նաև մեկնաբանում են Եվրոպական միության քաղաքացիական առաքելությունը, և մյուս կետը նա ասել էր, որ էլի չենք կարողանում համաձայնել, շատ դժվար է բան, չի համաձայնվում էս Հայաստանը, դա Հայաստանի Հանրապետության կողմից միջազգային դատական ատյաններին ներկայացված գանգատներից հրաժարումն էր։ Եվ դա խոսքը գնում է, որ երկուստեք պետք է հրաժարվենք։ Ինչ տեղի ունեցավ, փոխանակ Հայաստանի Հանրապետությունից իմանանք, որ այս երկու կետերով Հայաստանի Հանրապետությունը գնացել է հերթական զիջման, եւ ընդունել է Ադրբեջանի եւս այս երկու պահանջները, մենք Հայաստանի Հանրապետությունից դա չենք իմանում, իմանում ենք Բայրամովից։ Բայրամովը դրա մասին հայտարարություն անում, որ Հայաստանն ընդունել է մեր վերջին պահանջները եւ խաղաղության պայմանագրի բանակցությունների պրոցեսն ավարտված է։ Եվ այդ իր հայտարարության հետ մեկտեղ նաև ասում է, բայց պետք է Հայաստանի Հանրապետությունը նաև սահմանությունը փոխի, որ սահմանությունը փոխելու հետ նոր կկարողանանք ստորագրել խաղաղության այդ համաձայնագիրը, ինչի մասին խոսում ենք, իսկ սահմանադրությունը փոխելը, դե գիտենք, դրան ես առանձին կանդրադառնամ, շատ ենք խոսել այս թեմայով, եւ Ալիևը մեկ այլ հայտարարությամբ էլի այսօր ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հրաժարվի սահմանադրությամբ Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներից, եւ նաեւ ասում է, որ ԵԱԿ Մինսկի խումբը պետք է լուծարվի։ Ալիևն էլ այս երկու պահանջն է, նախապայմանն է առաջ քաշում։ Երեկ, դեռևս այն ժամանակ, որ այս մեր առաջարկը ուղարկված էր Ադրբեջանին եւ բնականաբար բոլորը Ադրբեջանի այդ բարձրաստիճան մարդիկ, այդ թվում նաեւ Հիկմեթ Հաջիևը, տեղյակ էին մեր պատասխանից, որ մենք ընդունել ենք վերջին պահանջներն Ադրբեջանի, Հաջիևը նաեւ ասաց, որ Հայաստանը պետք է համագործակցի Ադրբեջանում ընթացող դատական պրոցեսների հետ, դատարանի հետ, եւ նաեւ հանցագործներ կան Հայաստանում, այդ հանցագործները նույնպես պետք է հետապնդվեն, պատասխանատվության ենթարկվեն։ Այսինքն, պատկերացրեք, Հայաստանը ընդունել է վերջին երկու պահանջներն Ադրբեջանի, որին առանձին հիմա կանդրադառնամ։ Այդ պահին նրանք շարունակում են նոր պահանջները առաջ քաշել։ Նորից են, որ սենց կոպիտ ասած բան, բարձում են մեզ նոր պահանջներով։ Բայց ինչու է Բայրամովը ավելի շուտ հայտարարել, իմանում ենք այ ԱԳՆ-ի այս հայտարարությունից։ Հիմա եկեք միասին նայենք։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարում է այսօր Բայրամովի հայտարարությունից հետո, որ մենք ուրա դիվանագիտական խողովակներով Ադրբեջանի ԱԳ նախարարությանը փոխանցել է, որ Հայաստանի Հանրապետությունն ընդունում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի չհամաձայնեցված երկու հոդվածների վերաբերյալ Ադրբեջանի առաջարկությունները եւ առաջարկել է հանդես գալ համատեղ հայտարարությամբ, սիրելի հայրենակիցներ։ Այսինքն մեր ԱԳՆ-ի բանակցողները ընդունում են Ադրբեջանի վերջին երկու պահանջները եւ ասում են կլինի իրար հետ համատեղ հայտարարություն անենք, հայտարարությամբ բութ խաղաղության համաձայնագրի նախագծի տեքստի համաձայնեցված լինելու եւ նախագծի համաձայնեցման շուրջ բանակցությունների ավարտի մասին։ Այսինքն հայկական կողմը ասում է, այդ երկու պահանջներն ենք ձեր ընդունում։ Միայն թե խնդրում ենք, կլինի իրար հետ հայտարարություն անենք։ Ու դե Ադրբեջանը չի արձագանքում այս Հայաստանի Հանրապետության այս առաջարկին եւ միակողմանիորեն հայտարարում է, որ մեր վերջին երկու պահանջները նույնպես ընդունվեցին։ Հիմա այս հատված ուզում եմ մի հատ առանձին իրար հետ սենց ռեֆլեքսիայի ենթարկենք։ Այսինքն, եթե այնքան այն մակարդակի մենք շփում կամ վստահություն կամ բան, ոնց ասեմ, աշխատանքային գոնե մակարդակ չգոյություն չունի փաստորեն մինչև հիմա Ադրբեջանի հետ, որ անգամ համատեղ հայտարարության հարցը նման մեծագույն զիջման դիմաց համատեղ հայտարարության հարցը չենք կարողանում հասնել նրան, որ իրար հետ թույլ տան համատեղ հայտարարություն անենք։ Ոնց ենք խաղաղություն բերելու, էլ ինչի մասին է խաղաղությունը։ Էս ինչ է, էս ինչ է, էս ինչի մասին է, էս ինչ է կատարվում։ Ու այնտեղ ԱԳՆ-ի հայտարարության մեջ ասում է, պաշտոնական Բաքուն նախընտրել է հանդես գալ միակողմանի հայտարարությամբ։ Սա, չգիտեմ, տիեզերական խայտառակություն է։ Սա իսպանական ամոթ է, չգիտեմ սա ունի ինչ դնեմ։ Ասենք, լավ կլիներ երևի ԱԳՆ-ն չասեր էլ, որ մենք չիմանայինք, որ նման բան է առաջարկել։ Նրանք են մերժել միակողմանի, չեն էլ գրեմ ենք մերժում ենք։ Պատկերացնում եք, այնքան չեն հարգում, այնքան հարաբերությունը զրո է։ Չեն էլ գրել, որ մենք համաձայն չենք ձեր հետ։ Մենք հիմա առանձին կհայտարարենք, դա էլ չեն ասել։ Ուղղակի առանձին հայտարարել են, որ մեր վերջ երկու պահանջները ընդունված են։ Սա ինչի եմ ես այս մանր դետալներով ես քննարկում, որ Ժորժ ջան, մենք պատկերացնենք ում հետ գործ ունենք այն կողմից եւ ում հետ գործ ունենք այս կողմից։ Այսինքն այս կողմից ովքեր են բանակցողները, ինչ կշիռ, հարգանք, աշխատանքային հարաբերություն, մարդկային թեկուզ փոխհարաբերություն ունեն, եւ այն կողմից ոնց են վերաբերվում այս կողմի մարդկանց, այսինքն մեր հայկական Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի ներկայացուցիչներին, ովքեր տարական, դրա մեջ մի հատ բան է չկա, ես իմ հետ ինչ չեն է մերոնք ուզել, չեն ասել ռազմագերիներին տվեք, այս երկու հոդվածը համաձայնեցնենք, չեն ասել, բացարձակ, չեն ասել, ասենք Ջերմուկի դիրքերից զորքերը հետ քաշեք, այս երկու հոդվածը համաձայնվենք, չեն ասել, բացարձակ։ Էլի մի 50 հատ բան կարամ ասեմ, թե ինչ չեն ասել։ Ասել են, կլինի իրար հետ հայտարարենք, որ ավարտել ենք այս տեքստի վրա աշխատանքը։ 4 տարի աշխատում ենք։ Կլինի միասին ասենք։ ու չեն պատասխանել, չի լինի։ Ուղղակի առանձին տենց իրանք հայտարարել են։ Այս հայտարարության, որ ասում եմ, համաձայնեցման այս պրոցեսը ֆիասկո եմ դրել այս վերնագիրը, չնայած ինչ վերնագիր ասես կարելի է այստեղ դնել։ Այս ուղղակի այդ բանն է, այդ որ մենք մակարդակը պատկերացնենք, թե ինչ մակարդակի է մեր փոխհարաբերությունները Ադրբեջանի հետ։ Դա արձանագրում, առաջին արձանագրումն է սա։ Գնացինք առաջ, սիրելի հայրենակիցներ, որովհետև ես պատրաստվել եմ խոսեմ, հետո անցնեմ ձեր հարցերին արդեն Facebook-ում որ գրել եք, նաև փորձեմ, չգիտեմ, եթե այս մեկնաբանություններում հնարավորություն լինի, նաև դրանց։ Հիմա ես ուզում եմ ձեզ ասել, հիմա ես նայում եմ Facebook-ի գրառումները, մարդկանց հայտարարությունները, բան, մարդիկ ասում են, բա բան է, խաղաղության պայմանագիրը, բան, սա ինչա, բան, մենք մեզ տեքստը հայտնի չէ, մենք չգիտենք այս ինչ տեքստ է, ինչի մասին է, բան, ժողովուրդ ջան, ախր ինչը ձեզ հայտնի չի։ Էն ինչ չէին կարողանում համաձայնեցնել հրապարակային, հա, բոլորս գիտենք ինչի մասին է, այդ երկու հոդվածին առանձին անդրադառնալու եմ, որ չէին համաձայնում, շատ ծանր։ Էս ես ինչքան ժամանակա բանակցում ենք։ Դա հայտնի է։ Եվ ինչ որ չկա պայմանագրի մեջ դուրս է մնացել, դա էլ է հայտնի։ Ինչ եք խառնվել իրար, այդ ինչ եք ուզում իմանաք, այդ տեքստը լա մի հատ հրապարակեք տենան, կհրապարակենք, վստահ եմ ինչ որ պահի, բայց էս ինչի վրա ենք մենք զարմանում։ Ուրեմն հերթով ես ձեզ ասում եմ ինչ չկա խաղաղության պայմանագրի այս տեքստի մեջ, որը հրապարակված է։ Մենք գիտենք դրա մասին։ Առաջին կետը, որը Հայաստանի Հանրապետության համար ամենաառանցքայինն է, ապաշրջափակում։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված փորձանք բերող գիտնականների, այսինքն փորձագետների, փորձանքագետների համայնքը Հայաստանի Հանրապետության բոլոր YouTube-յան եւ հեռուստատեսային եթերներում ցնծությամբ տեղեկացնում էր հայ ժողովրդին, որ մեզ հաջողվել է խուսափել նոյեմբերի 9-ի այն հոդվածից, խի, որովհետև ինչու, որովհետև ապաշրջափակման կետը Ադրբեջանը համաձայնեց դուրս թողնել խաղաղության պայմանագրից։ Դուք պատկերացնում եք, սա ինչ մեծագույն ձեռքբերում է։ Այդ ժամանակ ես էս դուրս եմ եկել, ասում եմ, ժողովուրդ ջան, մի րոպե, մի հատ լսեք ինչ եմ ասում։ Չէ, ոչ մեկ չի լսում։ Ցնծում են, դեղ ուրախություն, չգիտեմ, արդեն սեղաններ են գցել։ Ես ինչ ասում, ժողովուրդ, այդ պայմանագրից եթե մի բան է մեզ պետք, ապաշրջափակումն, եթե դուրս է մնացել, թուղթը ինչի մասին է։ Այդ ինչի մասին է այդ թուղթը։ Հիմա ուզում եմ ձեզ իրազեկեմ, այդ կետը չկա, ապաշրջափակումը Հայաստանի այս պայմանագրով չի կա, չի կարգավորվում։ Գնացինք։ Մյուսը, այս օրերին շատ ամենա մեզ էմոցիաներ առաջացնող, տառապանք առաջացնող թեման է հացադուլի մեջ գտնվող մեր ռազմագերիների, այսօր հացադուլից դուրս են եկել արդեն, խոսքը Ռուբեն Վարդանյանի մասին է, բայց մյուս բոլոր 23 Ադրբեջանում դատվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ունենք, մեր հայրենակիցները։ Չկա խաղաղության պայմանագրի մեջ որևէ կետ նրանց վերադարձի վերաբերյալ եւ չկա որպես նախապայման, որ այ որ նրանց կտաք, նոր կստորագրենք։ Չկա այդպիսի նախապայման։ Այդ հարցը բանակցային այս տրակում, այս ֆորմատում չկա, չկա նման հարց։ Այսինքն երկրորդն եմ արդեն նշում, թե ինչի մասին չի այս պայմանագիրը։ Մյուսը, այս պայմանագրում չկա կետ, սիրելի հայրենակիցներ, որ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը պետքա դուրս գան Հայաստանի Հանրապետության օկուպացված, որ մտե օկուպացրել են, ներխուժի օկուպացրել են այդ տարածքներից։ Չկա։ Այսինքն, եթե ըստ համաձայնագրի մենք կնքելուց հետո իրար նկատմամբ որևէ պայման իրավունք չունենք, պահանջ իրավունք չունենք առաջ քաշել, նաև չենք կարող առաջ քաշել, ասել Ջերմուկից դուրս եկեք։ Բնականաբար մի հատ փորձագետ դուրս կգա ու կասի, այ դա պետքա դելիմիտացիայով արվի, այ հենց այդ փորձագետը դուրս գա, ձեզ կասի, կասեք դելիմիտացիայով անելու համար չկա քարտեզ ընդունված, որով որ Ջերմուկից դուրս գալու հիմքերը մենք կդնեինք։ Այդ քարտեզը չդրվեց հիմքում եւ սահմանադրական դատարանով չանցավ նման քարտեզ։ Անցավ ուղղակի զուտ այդ Տավուշի մարզի հարակից այդ հատվածի վերաբերյալ։ Հիմա մյուսը, Հայաստանի Հանրապետության տարածքի քառակուսի կիլոմետրով ճանաչում Ադրբեջանից մենք չենք լսել։ Թե քանի քառակուսի կիլոմետրով է Ադրբեջանի Հանրապետությունը մեզ ճանաչում։ Եվ այս խաղաղության պայմանագրի հետ կապված նույնպես ես կարծում եմ, ես չեմ պատկերացնում, այս խոսակցություններից ուսումնասիրությունները նաև ցույց են տալիս, որ այս հարցն էլ մենք չունենք։ Այսինքն կարող է լինել բանը զուտ հայտարարություն այն մասին, որ կողմերը բան են անում։ Վարչապետը մի հատ հոդվածում նաև խոսել է, նաև բանավոր է ասել, որ փոխադարձ ճանաչում եւ այլն եւ այլն, բայց փոխադարձ ճանաչումը, սիրելի հայրենակիցներ, այնպես ինչպես որ Հայաստանի Հանրապետությունն է նկարագրել Ադրբեջանի փոխադարձ ճանաչումը քառակուսի կիլոմետրներով, Ադրբեջանից նման հայտարարություն մենք չունենք։ Որովհետև եթե նման բան է ասվում, դրա տակ արդեն գալիս է քարտեզը։ Քանի որ քարտեզը չի դրվել, չկա նրա նման բան ասելու բան։ Մյուսը, քարտեզի հարցը, սիրելի հայրենակիցներ։ Քանի որ քարտեզի հարցը դելիմիտացիայի մակարդակում, խոսքը գնում է սահմանագծում, սահմանազատում, հայերեն խոսենք, այդ պրոցեսի մասին, չկա համընդհանուր ընդունված մի հատ քարտեզ, որով պետք է այդ պրոցեսը գնա։ Այսինքն, այն ինչ որ իրանք ուզում են մեզանից ստանան, դրա հետ կապված ինչ որ մի քանի կտոր քարտեզով գալիս են, այդ ուզածը ստանում են եւ մնացած տարածքների վերաբերյալ ասում են՝ դե կխոսենք։ Հիմա որ կգնանք երրորդ ուժերի Ադրբեջանի եւ Հայաստանի սահմաններից դուրս գալու մասին, դուք կտեսնեք, թե դա ինչի է բերելու։ Այսինքն, ամփոփելով ուզում եմ ասեմ, որ նաև Ալմատի հռչակագրի որևէ հղում, ես օրինակ չգիտեմ, այդ հղումը կա խաղաղության պայմանագրում, թե ոչ, անկեղծ եմ ասում, չգիտեմ, որովհետև Ադրբեջանի հայտարարություններին հետևելով, ես հասկանում եմ, որ նրանք նաև դրան են դեմ։ Բայց պատկերացնենք, հիմա ասում են ինչ որ պահի կամ չգիտեմ, խաղաղության պայմանագրի շրջանակում, ասում են, որ Ալմատի հռչակագրով ենք ձեզ ճանաչում։ Մեր փորձագիտական համայնքը եւ քաղաքական գործիչները, ովքեր իշխանության օրակարգն են սպասարկում, գիշեր ցերեկ, ինչ ուզում ան իշխանություն, ասում են ճիշտ էր, դա ճիշտ էր, շատ իմաստուն քայլ էր, պետք էր նման բան անել։ Այո, ասես բոլոր եթերներում նստած են, այդ մարդիկ ժողովրդին համոզել են, որ Ալմատի հռչակագիրը դա քարտեզ է, ըստ քարտեզ է այդ հռչակագիրը։ Մենք էլ մեռանք ասելով, որ դա քարտեզ չի։ Դրա հիման վրա պետք է քարտեզ փոխադարձ ճանաչեն, ընդունեն, որը չի ստացվում, չեն ընդունում։ Հիմա նաև եթե կասեն, որ Ալմատիով մեզ ճանաչում են վերջ, այսինքն այս հարցը լուծեց, իմացեք, որ այդտեղ էլ ժողովրդին չի կարելի խաբել Ալմատիով առ այն, որ նա քարտեզ է, որովհետև նա քարտեզ չի։ Այսինքն մենք իրար հետ ամփոփելով այս հատվածը, ուզում եմ ասել, որ խաղաղության պայմանագիրը ապաշրջափակման մասին չի, ռազմագերիներին մեզ տալու մասին չի, խաղաղության պայմանագիրը նաև նրա մասին չի, որ քառակուսի կիլոմետրով մեզ կճանաչի Ադրբեջանը, չկա ոչ մի նման ուսումնասիրություն, վերլուծություն եւ տեղեկություն դրա մասին, եւ հետեւաբար խաղաղության այդ պայմանագիրը ժողովուրդին տենց մի բան, ասեք, որ այսա թող հրապարակեն, լա տեսնենք ինչա բան, ինչ կարևոր որ բան կա արդեն այսօր եւ դա ինձ էլ առաջ հրապարակվել է, թե ինչ ենք համաձայնվել։ Հիմա գնանք մյուս մասին։ Ինչ պահանջներ ունի Ադրբեջանը, որոնք որ խաղաղության պայմանագրի հետ կապ չունեն։ Սա ամենահետաքրքիր մասն է։ Այսինքն պատկերացրեք, Հայաստանն ու Ադրբեջանը կնքում են այս պայմանագիրը, որը բնականաբար շատ հեռու է, որովհետև ասում են սահմանադրությունը գնացեք փոխեք, դե պարզ է ԵԱԿ Մինսկի խմբից հրաժարում է, հիմա արագ կհրաժարվեն այդ, վաղուց պարզ էր դա արդեն, բայց սահմանադրությունը փոխելը ենթադրում է հանրաքվե, կա շեմ, շատ բարդ է, բոլորս գիտենք, ժողովուրդը իմանում է, որ Ալիևի ասածով ենք սահմանադրությունը փոխում, շատ բարդ պրոցես է։ Հետևաբար, այս պայմանագիրը, որը այսօր վերջնականապես համաձայնեցվել է, ստորագրելուց դեռ շատ հեռու է, որովհետև այդ նախապայմանը դրված է։ Կներեք։ Հիմա, սիրելի հայրենակիցներ ջան, ուրեմն պահանջում են, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը փոխվի։ Դա այս պայմանագրի, այս տեքստի մեջ չկա, տեքստի հետ կապ չունի, այսինքն դա տեքստից դուրս է, ասում են դա արեք, որ այս տեքստը ստորագրենք, արձանագրում 1։ Երկրորդ արձանագրումը։ Այն որ ասում են, որ դուք պետքա ճանապարհ տաք, մենք կապվենք մեր մյուս տարածքի հետ, այնտեղ տարբեր անուններ են տալիս այդ տարածքին եւ այլն եւ այլն, չեմ ուզում մտնեմ այդ դաշտ, այդ հարցը կապ չունի այս խաղաղության պայմանագրի հետ, որովհետեւ արդեն վերևում ասեցի, որ ապաշրջափակումը ներառված չի։ Դա առանձին իրենք պահանջում են, որ նոյեմբերի 9-ով դուք պարտավոր եք դա անեք ու Հայաստանից ծպտուն հանող չկա, ծպտուն, բացի մեզանից, որ այդ նոյեմբերի 9-ով որ ուզում եք, այդ նոյեմբերի 9-ով ուզելու հետ կապված պետքա ասվի հետեւյալ տեքստը, որ այդ պարտավորությունը ծնվել է Լեռնային Ղարաբաղի Լաչինի միջանցքի 150,000 հայ ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի այնտեղ ապրելու ուժով։ Եթե այդ չկա, այդ 9-րդ կետի պարտավորությունը չկա, հետեւաբար չկա Արցախ, չկա Լաչինի միջանցք, չկան խաղաղապահներ, այդ բաները չկա, ուրեմն չկա ճանապարհի պարտավորություն։ Բայց իրանք ինչ են արել։ Արդյունավետ կերպով մերոնց վրա ծախել են, որ այս ապաշրջափակման հոդվածից հրաժարվում ենք խաղաղության պայմանագրի մեջ, մերոնք ծափողջույններով այստեղ բանը ցնցում էին, եւ առանձին նոյեմբերի 9-ով ասում են, դե սա պարտավոր եք, սա պետք է անեք, ես թղթի հետ կապ չունի։ Այս թուղթը դե մենք հա ստորագրենք, բան, գրենք, ստորագրենք, ես իմ եւ չգիտեմ, հա, բայց այդ 9-րդ կետի հետ կապ պարտավոր եք, պետք է անեք։ Եւ Հայաստանից չկա մարդ, չկա բանակցող, Չկան ոչ մեկ, ոչ գոյություն չունի մարդ, որ այս հարցով խոսա։ Գնացինք առաջ, մյուսը։ Արևմտյան ադրբեջանցիների վերադարձ, իրանց ասած Արևմտյան Ադրբեջան, որը նկատի ունեն Հայաստանը։ Այս կետը նույնպես պայմանագրից դուրս պահանջ է եւ նրանք շարունակում են պահանջել, նրանք չեն հրաժարվել դրանից։ Այսինքն նրանք հասել են նրան, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախից, Արցախի ժողովրդի վերադարձից, Լաչինի միջանցքից, չգիտեմ, այնտեղ ռազմագերիներից բանից չխոսի, հասել են դրան, Հայաստանը չի խոսում։ Բայց իրանք շարունակում են խոսել Արևմտյան Ադրբեջանից, խոսել, որ անարդարացիորեն Զանգեզուրը տրվեց Հայաստանին, չգիտեմ, այնտեղ Սևանը տրվեց, էս տրվեց, այն տրվեց, եւ այլն, եւ այլն։ Իրանց այդ խոսույթին շատ լավ ծանոթ եք, գիտեք։ Մյուսը, արդեն ասացի, Հիկմեթ Հաջիևը եւ տարբեր առիթներով այլ պաշտոնյաներ նույնպես ասել են, որ ռազմական հանցագործներ կան Հայաստանում, Ադրբեջանի դեմ ռազմական հանցագործություններ են արել մարդիկ, մի մասին դե մենք բռնել ենք, դատում ենք, ասում են, բայց պետք է Հայաստանը համագործակցի այս դատական պրոցեսի հետ, ոչ թե ասի ռազմագերիներ են դրանք, բան, հանցագործներ են, ասում են նրանք։ Համագործակցեք, ասում եմ, մեր հետ։ Ու այդ մենք ձեզ ցուցակները կտանք, նրանց էլ տվեք կամ կարող ասեն քրեական գործեր ուղարկենք, դուք դատեք, տենց։ Միջազգային տենց պրակտիկա կա, այդ էլ իմացեք։ Հիմա իրավիճակը էսա, այսինքն սա էլ խաղաղության պայմանագրի հետ կապ չունի։ Անդադար խոսում են ռեպարացիաների մասին, փոխհատուցումներ, հասցված վնասներ, ասվել է, որ 1 միլիոն տրիլիոն, 1 տրիլիոն դոլար, 1 տրիլիոն դոլարի վնաս են իրենք հաշվարկել, եւ դա կարող են ուզել։ Եւ նաեւ անդադար պնդում են, որ Հայաստանը պետք է ապառազմականացվի։ Անգամ այսօր այն հայտարարությունից հետո, որ կողմերը համաձայնության են եկել եւ տեքստը ամբողջացված է, վերջնականացված է, Հայաստանը գնացել է հերթական զիջումների, ադրբեջանական մամուլը նորից նյութ էր տարածում, որ Հայաստանը պատրաստվում է պատերազմի։ Նաև այդ հայտարարություններից հետո Ալիևն ասում է, որ Հայաստանի հետ բոլոր պայմանագրերը պետք է թղթին հանձնվի, որովհետև իրանց նկատմամբ կա զրո վստահություն, զրո։ Պատկերացնում եք, ինչ պահանջ դրել են, կատարում ենք, մեր նկատմամբ կա զրո վստահություն, էս էլ արձանագրենք։ Ես տեսա, որ երեկ վարչապետը խոսում էր իրական Հայաստանի կոնցեպտի մասին, ժողովուրդ են հավաքվել, խոսում են, մարդիկ քննարկում են, եւ նա ասում է, որ ես որ ասում եմ, հայտարարել եմ, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչում եմ, ասում է, դրանով ես Հայաստանն եմ ճանաչել։ Հասկացա՞ք, սիրելի հայրենակիցներ։ Նորից, ասում է, ես որ ասում եմ ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ես դրանով ասում եմ, որ ես Հայաստանն եմ ճանաչում։ Որովհետև ասում է, եթե ես չէի ճանաչում Ադրբեջանը, դա նշանակում է ես Հայաստանը չէի ճանաչում։ Ու դրանով թեզ ա գնում, որ նախկին իշխանությունները չէին ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Չեմ ուզում մտնեմ այդ դաշտը։ Բայց ուրիշ բան եմ ուզում ասել։ Մեր համար կարևոր է, որ Ադրբեջանը ճանաչի մեր տարածքային ամբողջականությունը քառակուսի կիլոմետրով։ Եվ ոչ թե մենք իրանց ճանաչենք, որ դա արդյունքը իբր թե մենք ճանաչենք։ Նման պրոցես գոյություն չունի երկրագնդի վրա։ Չէ՞ որ ժողովրդին համոզելու համար հա կարելի է տարբեր տենց հնարքներ մտածել, սենց ստեղից գանք, տակից մտնենք, սենց դուրս գանք, չէ, չի աշխատում դա։ Հիմա այդտեղ մի հատ էլ կարևոր բան կա, որ Ադրբեջանին էլ պետք էր, որ մենք իրանց ճանաչենք, ոչ թե իրանք մեզ ճանաչեն, այլ որ մենք իրանց ճանաչենք։ Այսինքն ամփոփելով այս կտորը ասեմ, որ Ադրբեջանին պետք էր, որ մենք իրանց ճանաչենք, մեզ պետք էր, որ իրանք մեզ ճանաչեն։ Իրանք մեզ չեն ճանաչել քառակուսի կիլոմետրով։ Մենք իրանց ճանաչել ենք քառակուսի կիլոմետրով։ Եկել են հետ հայ ժողովրդին բացատրում են, որ մենք ոչ թե Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ենք ճանաչել, մենք դրանով մեզ ենք ճանաչել։ Եթե դուք հասկացաք, ժողովուրդ ջան, ինչ ասեմ։ Շատ լավ է, գնանք առաջ, այսինքն դա տենց է։ Հիմա այդպես է արվել, ասենք տենց։ Հաջորդը։ Մի հատ հետաքրքիր բան ասեմ։ Ուրեմն հիմա այս դատերը որ գնում են, դատերը գնում են եւ մարդկանց դատում են, գիտեք։ Այնտեղ դատում են եւ այդ մարդկանց չեն նաև միայն դատում, եւ Հայաստանի վերջին 30 տարվա կյանքը դատում են այնտեղ։ Ինչի մասին է այդ վերջին 30 տարվա կյանքը։ Այդ վերջին 30 տարվա կյանքը նաև հայկական ճշմարտությունների մասին է։ Որոնք են հայկական ճշմարտությունները։ Հայկական ճշմարտություն է, որ Լեռնային Ղարաբաղի շարժումը ինչի արդյունքում է սկսվել։ Մարդկանց զանգվածային, մարդկանց իրավունքների զանգվածային ոտնահարումներ։ Այսինքն այն ունի ուրույն, զուլալ, մաքուր մարդու իրավունքների բնույթ։ Այ դրա պատճառով է, որ Հայաստանը որևէ երկրի կողմից միջազգային հանրության չի ճանաչվել օկուպանտ։ Հասկանում եք, շատ մաքուր, զուլալ պրոցես ա եղել։ Հիմա այս մարդկանց դատելով, որ Հայաստանը այս մարդկանց համար, բացի եվրոպական դատան թղթեր ուղարկելը, ուրիշ չգիտեմ ինչ, ոչ մի բան չեմ տեսնում, որ անում են, բերում է նրան, սիրելի հայրենակիցներ, որ այդ հայկական ճշմարտությունը գլխի վրա շրջվում է։ Ու մենք դառնում ենք օկուպանտ, ուրիշի հողում հանցագործություններ անող, ուրիշի հողում հանցագործություններ անողներին ֆինանսավորող, ուրիշի հողը շահագործող, ուրիշի հողի ընդիրքը օգտագործող, այդ հերթով այսենց, ու դա դառնում է մի տրիլիոն դոլար։ Բացի մի տրիլիոն դոլարը, դա նաև դառնում է հետևյալը, որ դրա արդյունքում դե ովքեր որ դրանք անեն, դրանք պետք է դատվեն, պարզապես, դրանք պետք է դատվեն եւ այլն, այսինքն խաղաղության մասին, հաշտեցման, հասարակությունների, հանրությունների հաշտեցման մասին բացարձակ խոսակցություն չկա։ Պարզ է, չէ, որ ես ինքս խաղաղության կողմնակից եմ, այդ խաղաղության պայմանագրի այն փաստաթղթի վրա մինչև Լեռնային Ղարաբաղի գրավումը աշխատել եմ, այսինքն պարզ է, դա լրիվ ուրիշ փաստաթուղթ է, սա լրիվ ուրիշ փաստաթուղթ է, բայց ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ, հայկական ճշմարտությունը չպաշտպանելով, ասենք, մի կա մարդիկ չեն սիրում Արայիկ Հարությունյանին։ Okay, ձեր պրոբլեմն է, ձեր անձնական, մի սիրեք, մի սիրեք, բայց դեռ հարցը Արայիկ Հարությունյանը չի։ Հարցը հետևյալն է, որ այդ մարդկանց հետ դատվում ենք այս երկրով սաղով, բոլորով դատվում ենք։ Եվ տպավորություն կա, որ մենք կարող ենք դիստանցավորվել, այսինքն մենք գործ, մենք այդ թեմայով բան չենք խոսում, դուք դրանց դատեք, մենք այդտեղ կապ չունենք, բայց մեզ բան մի ասեք, թողեք մենք հանգիստ ապրենք։ Չի լինելու տենց։ Ձև չկա պրոստը տենց։ Չի լինում։ Արդեն չի եղել։ Ոչ թե չի լինել, արդեն չի եղել, լավ, սենց ասեմ։ Անցյալով արդեն չի եղել դա։ Հասկանալի է, թե հասկանալի չի։ Ինչքան ուզում ա ատեք այդ մարդկանց, ես տեսնում եմ այդ ատելության մակարդակը։ Այդ ատելությունն է չի օդից, դա գիշեր ցերեկ ասենք, բոլոր կանալներով այդ ատելությունը քարոզվում է։ Այսպես կոչված փորձագետների կողմից նաև, այդ թվում մեծ ջանքերով նրանց։ Բայց հիմա սա է, էս է սիտուացիան։ Դուք եթե մտածում եք, որ բան եք անելու, այդ մարդկանց դե կդատեն, դե մենք է կպրծնենք, չէ, հիմա արդեն ասում են, այնտեղ նրանց շարունակություն կա։ Տվեք էլի ուրիշ մարդկանց։ Պատկերացնում եք, այդ ուրիշ մարդկանց Հայաստանն ասում է, լավ կտանք։ Հետո ինչ են ասելու։ Դե տվեք ովքեր որ այնտեղ ծառայել է դրանց։ Դե տվեք ովքեր այնտեղ ծառայողների համար հարկահավաք է, հարկով փողը տվել է նրանց։ Դե տվեք, սաղ տվեք, ինչ կա տվեք։ Դե տվեք։ Դե տվեք։ Ուստեղից է տալիս են։ Դու ասեք, խոսքի, դու մտածում ես, թե տենց բան է, հա, բռնել են այնտեղ իրանց համար պարապ են։ 5-600 հոգի մարդ լցնում են մի հատ դալիս, սենց լուրջ դեմքերով դատ են կազմակերպում։ Մտածված ստրատեգիա, պրոցես է։ Դա լուրջ պետություն է, լուրջ մարդիկ են։ Ադրբեջանի ցանկացած պաշտոնատար անձի հայտարարություն շատ լուրջ ընդունեք։ Լուրջ։ Ինչ ասել են Հայաստանի առաջ, ինչ դրել են, ինչ նարատիվ դրել են։ Անգամ ամենաառաջնային են, որ վիճակով նայում ես, ասում ես, «Դե անլուրջ է»։ Դե անլուրջ է։ Բանը։ Հետո դա դառնում արդեն ոչ միայն լուրջ, այլ մենք կատարում ենք։ Լուրջ էր, որ երրորդ ուժերը չպետք է կայնեն Հայաստանի կողմից Ադրբեջանի սահմանին։ Դա լուրջ առաջարկ էր։ Չէ, խոսում, այսօր դա ընդունվել է։ Լուրջ էր, որ Հայաստանը պետք է հրաժարվի բոլոր դատական գործերից։ Ոնց կա, ոնց, ինչպես, ոնց էս դեմքեր են անում։ Այսօր արդեն դա համաձայնեցված բան է։ Համաձայնեցված, ոչ մի պրոբլեմ չկա։ Հետեւաբար մնացած բոլոր բաներն էլ լուրջ է, ասենք, անլուրջ մի վերաբերվեք, ուղղակի զուտ դա եմ ուզում ասեմ։ Հիմա ուզում եմ իմ մասնավորս այդ երկու կետերին անդրադառնամ։ Ուրեմն հետաքրքիրն ի՞նչն է, ժողովուրդ։ Ասվել է, որ հայ-ադրբեջանական սահմանին կան ուժեր։ Կային ռուսական օպերատիվ խմբեր։ Սկզբից Ադրբեջանի պահանջով բնականաբար ռուսական օպերատիվ խմբերը Հայաստանի կողմից հանվեցին։ Հայաստանը հանել տվեց այդ օպերատիվ խմբերը, օպերատիվ խմբերը գնացին։ Օպերատիվ խմբերից վերջացրեցինք։ Հետո դե տպավորություն էր, որ վсё, ռուսներից պրծանք, հիմա եվրոպացիք արդեն, եվրոպացիք են այդտեղ բան տենց, եվրոպական ջպերով, կապույտ դրոշներով, աստղերով դրանց վրա բան։ Մեկ էլ ասեցին, բայց պետք է իրանք էլ դուրս գան։ Ոնց։ Բայց իրանք եվրոպացիներ են։ Իրանք լավ մարդիկ են։ Ոնց իրանք էլ դուրս գան։ Բա տենց պետք է իրանք էլ դուրս գան, բայց մենք ասում ենք իրանք զինվորականներ չեն։ Կապ չունի, ուժեր են։ Հետո այսօր Ալիևն ասում է ռազվետչիկներ են։ Դրանք հեռադիտակով մեզ նայում են։ Դրանք ասում է հեռադիտակով մեզ նայում են։ Դուք հասկանում եք այդ ինչ է։ Հանեք այդտեղից։ Հայաստանը ասում է հարց չկա, կհանենք։ Բայց մինչև որ ասել է հարց չկա, կհանենք, ի՞նչ է տեղի ունեցել։ Հայաստանը հայտարարում, Հայաստանի նարատիվներն եմ ասում, օրինակներ եմ բերում, ասում եմ, ասես մի հատ մակարդակի վրա բան են ասում, հետո բերեմ էստե, հետո բերեմ էստե, հետո բերեմ էստե, հետո բերեմ էստե, հետո տեմես չկա։ Ոչ թե ցածր, այլ չկա։ Չկա, վсё։ Հիմա ասեցին, այդ ուժերը բան արեք, հանեք, Հայաստանը ասեց, որ մենք կհանենք նրանց սինխրոն դելիմիտացիայի հետ, այսինքն սահմանը կդելիմիտացվի, որտեղից կդելիմիտացվի, մենք այնտեղից կհանենք եվրոպացիներին։ Նրանք ասեցին, չէ, պիտի բոլոր տեղից անենք։ Մենք իրենք ասեցին, չէ, որտեղ ու տենց ասում են, ասում են, ասում են, մեկ հայկական կողմը ասում է, համաձայն ենք։ Այսօր ենք իմացել Բայրամովից։ Ասենք Բայրամովը մեր հարկերով չի աշխատավարձ ստանում, Ադրբեջանի հարկերով է ստանում, բայց ինքն է մեզ ասել։ Հետո ի՞նչ է տեղի ունենում, ժողովուրդ ջան։ Հետո հաջորդ թեզն է գալիս առաջ։ Տեսա ես Facebook-ում Սոսի Թաթիկյանը գրել է իր պատի վրա, որ սաղ ժողովուրդը մի վայնասուն է կապել, նեղված է մեր ժողովուրդը, եւ սխալ են մերոնք մեկնաբանում, ոնց կարելի է քաղաքացիական դիտորդական առաքելությունը մեկնաբանել որպես ուժ, ՆԱՏՕ-ի ուժ են խի դրանք համարվում։ Ինչի՞ պետք է դուս գան, ինչի՞ եք համաձայնվում Ադրբեջանի այդ նարատիվի հետ։ Հետաքրքիր վրդովմունք է, շատ հարգարժան մարդու կողմից, փորձագետի, բայց ուզում եմ ասել հետեւյալը։ Այսինքն Սոսի Թաթիկյանը կամ որևէ մեկը շատ հարգարժան կասկածում է, որ նրանք նկատի ունեն այդ դիտորդական խմբին, ու կասկածում է, որ հայկական կողմը հենց այդ խմբին նկատի ունենալով հրաժարվել, թե ասենք ում ենք ուզում, ինչի տեղ դնենք։ Դες կասկած կա ուրիշ։ Հենց իրանց նկատի ունեն, հենց իրանք է պետքա դուրս գան, երբ որ այդ փաստաթուղթը ստորագրվի։ Ուշադրություն դարձրեք հետեւյալ հանգամանքին։ Մենք ասել ենք դելիմիտացիան կանեք, նոր դուրս կգան։ Հիմա համաձայնվել են փաստաթղթի ստորագրումից հետո դուրս կգան։ Հիմա փաստաթուղթը ստորագրվեց, դելիմիտացիա չկա։ Դելիմիտացիան իրանք ասում են երկար պրոցես է, դուք դեռ պետք է շատ երկար քարտեզների sense մանր կտորներ կան, մանր-մանր նայում ենք, նենց չի որ չենք կարա բան անենք, հա շատ դժվար է, եւ դա ընթացք, դա դեռ երկար կտևի։ Այսինքն դուրս է գալիս, որ պայմանագրի ստորագրումից հետո Հայաստան-Ադրբեջան սահմանից նաև դուրս կգան եվրոպական դիտորդները, բայց իմ պրոբլեմը եվրոպական դիտորդները չի։ Իմ պրոբլեմն այն է, որ սուվերեն ինքնիշխան երկիր է Հայաստանի Հանրապետությունը, որը գիշեր-ցերեկ սուվերենության թմբուկը վեր, ասես դմ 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 սուվերեն ենք, ինքնիշխան ենք, ինքնիշխան բան, ընդունում է թշնամի երկրի պահանջը, որ ինքն իր տարածքում չի կարա, ինքն իր տարածքում չի կարա երրորդ ուժ բերի այդ տարածք, որևէ տարածք, որը Ադրբեջանի սահմանին մոտ է։ Սա աննախադեպ խայտառակ պրակտիկա է, եւ այս պրակտիկան, այս նախադեպը Հայաստանի համար ունենալու է ջախջախիչ բնույթ։ Ո՞րն է այդ։ Եվ որ մենք սրան համաձայն ենք ստորագրվենք, ստորագրենք այդ փաստաթուղթը։ Հաջորդը Թուրքիան է ասելու, որ Հայաստան-Թուրքիա սահմանից պետքա դուրս բերեք երրորդ ուժերին։ Ո՞րն է երրորդ ուժերը։ Ռուսական սահմանապահ զորախումբը, ռազմական բազան։ Ինչի են ասելու պետքա դուրս բերեք, որ երբ ուզենան ինչ որ ահաբեկչական խմբեր մտնեն Հայաստան, ասեն մենք կապ չունենք, չգիտենք ովքեր են։ Ինչ իմանանք ովքեր են, այս սիրելի հայեր։ Դրա համար, դրա համար, այսինքն դուք ոչ թե դար-դար եք եվրոպացի դիտորդների գնալու համար, դե եվրոպացի դիտորդների կանոնակարգում գրած է, մի հատ կրակոց եղավ, հարձակում եղավ, էվակուացիա են իրանց անում։ Դուք դար-դար եք նրա համար, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն սենց ամբողջ իր ապագայի ընթացքում պարտավորված է լինելու որևէ երրորդ ուժ չներգրավի իր տարածքում։ Մյուս խաբկանքը, որ բայց դա փոխադարձ է։ Ադրբեջանն էլ իրավունք չունի։ Շատ լավ։ Իսկ Ադրբեջանը ինչ երրորդ ուժ է բերել այդ սահմանի վրա, որ այդ բանակ չունի Ադրբեջանը երրորդ ուժ է բերել։ Կա Ադրբեջանը ինչ խնդիր ունի։ Կամ Ադրբեջանի բանակի մեջ որ թուրքական բանակը ներծծված է, դուք տարբերելու եք, ասեք, այդ ում եք բերել։ Կամ այդ որ հարցով եք դուք Ադրբեջանին ասել ինչ եք արել, որ մի հատ ուրիշ բերի, ասեք ուր ես ուրիշ բերել։ Որ։ Հետևաբար այս հոդվածի կործանարարության մակարդակը նրանում է, սիրելի հայրենակիցներ, որ ոչ թե հիմա եվրոպական դիտորդները կգնան, հիմա չեն գնա, դեռ փաստաթուղթ ստորագրված չի։ Այլ երբ որ կստորագրվի, դա կդառնա նախադեպ, մենք էլ չենք կարող կանգնենք, ասենք սուվերեն երկիր ենք, մենք ենք որոշում մեր տարածքում ով կանգնի եւ ով չկանգնի։ Մենք այնքան սուվերեն ենք, որ որտեղ ռուսներին ասում ենք դուրս եկեք, դուրս են գալիս։ Մենք ինքնիշխան երկիր ենք։ Որտեղ ասում ենք դեռ մնացեք, մնում են։ Բայց Ադրբեջանն ասում է, ես ասում եմ, որ չպետք է լինի այստեղ ուժեր, եվրոպական, ինչական ուզում է լինի, հավաքվեք, գնացեք ստեղից, ու Հայաստանի Հանրապետությունը համաձայնվել է։ Դա Հայաստանի Հանրապետության սահմանադրության ոտնահարում է, ինչի որտեղ սահմանադրությունը հռչակում է մենք ինքնիշխան երկիր ենք։ Իսկ ինքնիշխանությունը բանը սրան նրանք քֆու անելով չի էլի ինքնիշխանությունը, որոշումներ կայացնելու մասին ինքնիշխանությունը, որ դու քու տարածքում, դու քու տարածքում կարող ես որոշել եւ կատարել գործողություններ։ Հիմա գամ մյուս ամենայդ չարչրկված թեմային։ Բա հայբուդուլ բանա, միջազգային դատարաններից Հայաստանը գործերը հետ է վերցնում։ Սիրելի հայրենակիցներ, ամենայն հարգանքով բոլոր իրավաբանների նկատմամբ, ովքեր այդ գործերի վրա աշխատել են, այդ թվում Եղիշե Կիրակոսյանի։ Ոնց որ նորություն չի, չէ, որ ես էլ եմ իրավաբան։ Ուզում եմ ասել հետեւյալը։ Հայաստանի Հանրապետության պրոբլեմը ոչ թե այնա, որ այս գործերից կհրաժարվի, բնականաբար դա էլ է պրոբլեմ, այլ մեծագույն պրոբլեմն այնա, որ դատի չի տալիս։ Այսինքն նրանք ոչ թե այս գործերից են վախենում, նրանք վախենում են նոր գործերից, որը մենք կարող ենք տալ, այն որ Հռոմի ստատուտը վավերացրին, բերեցին, ասեցին Ժորժ ջան, սա Ալիևի համար ենք վավերացնում, բայց սուտ էին ասում, Ալիևի դեմ ոչ մի գործ չուղարկվեց։ Այդ դրա համար է էս արվում։ Թե չէ այն գործը, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում է, միջպետական գանգատ եթե կա, կլինի, ինչքան գիտեմ կա, դրանից հրաժարումը ես այդտեղ չեմ տեսնում մի եսի մետի ինչ։ Կամ այն գործը, որ միջազգային արդարադատության դատարանում։ Այդ միջազգային արդարադատության դատարանում Հայաստանը ցեղասպանության կոնվենցիայի համաձայն գործը հարուցի Ադրբեջանի դեմ, այդ երբ հարուցեց չիմացանք։ Հայաստանը նման գործ է հարուցել, ոնց որ Հարավային Աֆրիկայի Հանրապետությունն է հարուցել ընդդեմ Իսրայելի, որտեղ Թուրքիան երրորդ կողմ է ներգրավել, Չինաստանը երրորդ կողմ է ներգրավել եւ էլի երկրներ։ Այսինքն մեր պրոբլեմը ոչ թե այնա, որ այս գործերից ենք հրաժարվում, մեր պրոբլեմն այնա, որ այս 2 տարի է գոռում եմ, ասում եմ պետք է այս գործերը ներկայացնեն, մենք չենք ներկայացրել։ Ու հիմա այս հրաժարումով էլ չենք կարող ներկայացնել։ Թե չէ այն եղած գործերից ամենայն անկեղծությամբ, ամենայն հարգանքով բոլոր նրանց նկատմամբ, ովքեր դրա վրա գործ են արել։ Ես մեծ սպասելիքներ չունեի այդ գործերից։ Ես մեծ սպասելիքներ ունեի ճնշման գործիք որպես Ադրբեջանի վրա օգտագործելու այն գործերից, որը կարող էինք ուղարկել, որը դեռ կարող ենք ուղարկել, քանի դեռ այս թուղթը չի ստորագրվել։ Ստեղ է պրոբլեմը։ Այստեղ է, հիմա տեսաք որտեղ է պրոբլեմը։ Ոչ թե վայ, վույ, անհատական գանգատները բոլորը կարող են շարունակել մնալ Եվրոպական դատարանում, բոլոր գանգատները, դե այդտեղ խնդիր չունենք։ Տակը մնում է միջպետական գանգատ եւ արդարադատության միջազգային դատարանում այն եղած Լաչինի միջանցքի ժամանակ այն միջանկյալ որոշումը կայացած այդ գործը։ Հասկացաք հիմա, սիրելի հայրենակիցներ։ Կարևորն ու երկրորդականը տարբերակեցիք, թե չտարբերակեցիք։ Էս է իրավիճակը։ Մյուսը՝ սահմանադրության հետ կապված։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը որոշում է ընդունել, որ մեր սահմանադրությունը տարածքային պահանջներ չունի հարևան պետություններից, եւ հետեւաբար սահմանադրությունը տարածքային պահանջներ չունենով հարևան պետություններից փոխելու կարիք չկա։ Հետեւաբար Ադրբեջանի նարատիվը, որ մենք ունենք տարածքային պահանջ Ադրբեջանից, չի համապատասխանում իրավական մակարդակում փաստաթղթային իրականությանը եւ հետեւաբար փոխելու բան չկա։ Եւ դա Հայաստանի նարատիվն է։ Դրա մասին խոսել է վարչապետը տարբեր տեղեր, մենք բոլորս բան։ Հիմա Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության այն հայտարարությունը, որի մասին եթե սկզբում խոսեցի, չի ասում ԱԳՆ-ն, որ մենք սահմանադրությունը փոխելու ձեր պահանջը կատարելու մտադրություն չունենք, չի ասում։ Եվ ըստ էության, նաև երեկ հայտարարեց, որ մեր սահմանադրությունը տարածաշրջանային նշանակություն է ունենալու։ Դուք տես բան լսել եք, ասենք վրացիք սահմանադրություն ընդունեն, մեր հետ կապ ունենան, լսել եք, տենց բան, հա? Կամ Իրանի Իսլամական Հանրապետությունը սահմանադրություն ընդունի, մեր հետ կապ ունենա։ Բա մեր սահմանադրությունը տարածաշրջանային նշանակություն է ունենալու։ Ես էս պաշտոնապես ուզում եմ իրազեկել։ Ես ունեմ վատագույն զգացողություններ եւ կասկածներ, որ այդ պայմանը ընդունված է։ Հիմա եթե այդ պայմանը ընդունված է, սիրելի հայրենակիցներ, սցենար ենք քննարկում։ Հայաստանն եթե ընդունում է որ պիտի գնա սահմանադրությունը փոխի, դնում է սահմանադրությունը հանրաքվեի, ժողովուրդը գնում է դեմ է քվեարկում, չէ՞։ Դե դեմ է քվեարկում չի ընդունվում, այդ դուրս է գալի, որ Հայաստանը պաշտոնապես ընդունել է, որ տարածքային պահանջ ունի Ադրբեջանից։ Դրա համար ուզում է իր սահմանադրությունը փոխի, ժողովուրդը դեմ է քվեարկում, Ալիևն ասում, ախպեր, ժողովուրդը իմ նկատմամբ տարածքային պահանջ ունի։ Ես հարձակվում եմ իրանց վրա։ Այսինքն նենց մի հատ ցուկցվանգի մեջ է դնում մեր իշխանությունը մեզ, այս պայմանը ընդունելով, որ սա տակից ոչ մեկ չի կարող դուրս գա։ Ոնց դուրս գանք դրա տակից։ Ոնց։ Ինչ անենք, որ դրա տակից դուրս գանք։ Մեկը կարա բացատրի ձևը։ Գնանք սաղ ժողովրդով ասենք այո։ Ես քարոզելու եմ, որ դեմ քվեարկենք։ Ես։ Ու ես վստահ եմ, սաղ ժողովուրդն է դեմ է քվեարկելու։ Չի ընդունվելու։ Ուզում եք գիշեր ցերեկ ժողով անեն իրական Հայաստանի մասին, մի հատ չգիտեմ ինչ պատմեն։ Չի լինելու։ Որովհետև ես հավատում եմ իմ սահմանադրական դատարանին։ Իմ սահմանադրական դատարանը, թեկուզ եւ իշխանության պատվերով, ասել է, որ մեր սահմանադրության մեջ պահանջ չկա, ախպեր։ Ես խի պետք է Ալիևի ամեն ասած բանը անեմ։ Կարող է ասի գնացեք իսլամ ընդունեք, գնանք շիա դառնանք, հետո ասի չէ սունի պիտի դառնայիք։ Սխալ իսլամ եք ընդունել։ Կարող է ամեն օր ինչ ասի, վեր կենաք գնաք անեք։ Բա ուր էիք սահմանադրական դատարանին ասում այդ որոշումն ընդունի։ Որ ինչ էի կետի ասեմ, որ ընդունի։ Դելիմիտացիայի կանոնակարգը հաստատելուց, որ ինչ սահմանադրական դատան է մտել դաշտ այդ որոշումը ընդունի։ Քարտեզ չի ուզել կառավարությունից, բան չի ուզել այդ որոշումը ընդունել, այլ էլ գնում ենք Ադրբեջանին, ասում ենք, լավ, դե ձեր ասածն էլ կա։ Չէ, ասենք, բան չեն, կա մի գիծ, սահման, բան չկա։ Հիմա հրահանգ է իջեցված, բոլորին, բոլորին քարոզեք, որ ախպեր ջանով դեմա խոսեմ, ուրեմն ուզում է պատերազմ։ Պատերազմ, պատերազմ, պատերազմ։ Սաղով խոսացեք պատերազմից, որ այո, սա այն չի, սա մեր սրտով չի։ Սա այն չի, որը որ մենք ուզում ենք, բնականաբար։ Հասկանալի է, ասես բաներ են ասելու, սակայն որպեսզի պատերազմից խուսափենք, պետք է այս լինի։ Ու այս ձևով բոլոր պահանջները սենց կատարելով գնում ենք։ Էս ուր ենք։ Ուր ենք գնում, պրոստը այդ է էլի հարց։ Ուր ենք գնում։ Այդ հա, ասելու են, ով որ սա դեմ է խոսում Ռուսաստանի ստրուկ է, չգիտեմ, շպիոն է, ագենտ է, քոչարյանական է, սերժական է, չգիտեմ, ինչ կարելի ասել, էս ինչ է կիրառվես այդ շրջանում։ Ասենք իմ ծիծաղն է գալի։ Հա, տենց բաներ են ասելու, դե, պարզ է արդեն։ Դուխ չունի, հա, այնտեղ ով էր նոր գրել։ Ժողովուրդ ջան, դուխով, բոլոր վրա զիջումներն դուխով արվել։ Տավուշի 4 գյուղերն են դուխով տվել։ Սաղ դուխով արվել է։ Ես չեմ, ես երբեք չեմ էլ ասել, որ դուխով չի արվել։ Դուխով Ալիևի սաղ ասածներն անում ենք։ Դուխով։ Բայց վերջը ինչ։ Վերջը։ Հիմա փորձելու եմ ես այնքան բան կա ասելու, ժողովուրդ, անհնար է այս մի եթերում սաղ ասել, բայց փորձ եմ ուզում անեմ, չգիտեմ ինչքանով կստացվի դա։ Փորձ եմ ուզում անեմ եւ տեսնեմ ինչ հարցեր են ինձ ուղղել, այստեղ 22 հատ հարց կա, 22 կոմենտ կա, Facebook-ում եմ ասել, որ կոմենտները գրեն, որովհետեւ այս լայվ ռեժիմով YouTube-ի մեջ հիմա դժվար կլինի, կփորձեմ էդ էլ անեմ, ինչքանով որ ժամանակը մեր բանա։ Հարց. Դուք հավատում եք, որ ճանապարհը լինելու է մեր վերահսկողության տակ ու ապրանքները մաքսազերծվելու ա։ Արսեն Ջոմարդյան։ Հարգարժան պարոն Ջոմարդյանը հարց է ուղղել, չեմ ճանաչում բնականաբար, քաղաքացի, դուք հավատում եք, որ ճանապարհը լինելու է մեր, այսինքն ճանապարհը նկատի ունի այն ճանապարհը, որը արդեն խաղաղության պայմանագրում հասցեագրված, հայտնի բառ կա, չէ՞, հասցեագրված։ Հասցեագրված չի այդ հարցը եւ մնացել է պայմանագրից դուրս, առանձին, այսինքն նոյեմբերի 9-ի 9-րդ կետով ասում են արտադրություն ունեք, չեք անում։ Ու Հայաստանը չի ասում, բայց կներեք, այս 100 000 փախստական ինչ գործ ունի Հայաստանում։ Կներեք, չի ասում։ Եւ ուզում եմ պատասխանել քաղաքացու հարցին, եթե հարցը այդ ձևա, դուք հավատում եք, որ ճանապարհը լինելու է մեր վերահսկողության տակ, չեմ հավատում ես։ Չեմ հավատում։ Արդեն ԱԺ նախագահ հայտարարություն ունի արած, որ բեռները կարան անցնեն առանց ստուգման։ Վարչապետը հայտարարություն արել, որ պարզեցված։ Հայտարարություն արել, որ պանորդներ կարան հսկողություն իրականացնեն։ Չեք հարցնում։ Ոնց որ դուք ասեք, դուք հավատում եք, որ Հայաստանը երբևէ կհրաժարվի բանից, դատական գործերից։ Հիմա անգիր արած ամեն օր կարող է տենց տեքստեր ասեն, բայց ինչ։ Մի հատ էս դուռը փակեմ, էլի։ Հիմա դատական Սերգեյ Ամատունի, դատական հայցերի հետ կանչումը ինչ է նշանակում։ Դատական հայցեր ունենք Ադրբեջանի դեմ եւ դրանք ինչ իրական հեռանկար ունեն։ Շատ լավ հարց է։ Ինչ հայցեր կան մեր դեմ եւ դրանք ինչ հեռանկար ունեն։ Նշանակում է սա արդյոք, որ փակվում է Արցախի բնակչության որևէ ֆորմատում հետ վերադարձի հնարավորությունը։ Փակվում են արդյոք նաև դրա պահանջը, առաջ տանելու հնարավորությունները։ Բազմաթիվ հարցեր ա գրել, մի մասին արդեն ես եթերում արձագանքել եմ կոնկրետ դատական հայցերի հետ կապված, էլի եմ ասում, դատական հայցերից հրաժարումը նշանակում է, որ մենք Լեռնային Ղարաբաղի պրոցեսի հետ կապված ոչ թե մարդու իրավունքների զանգվածային ոտնահարումներն ենք կանխել, պաշտպանել մարդկանց իրավունքները, նրանց բնիկ իրավունքները, նրանց մշակութային իրավունքները, նրանց ապրելու իրավունքը, արելու իրավունքը, խղճի դավանանքի ազատության իրավունքը, նրանց միավորումների իրավունքը, այլ մենք հենց հրաժարվում ենք դատական գործերից, մենք օկուպանտ երկիր ենք, եթե օկուպանտ երկիր ենք, դա ունենա հետևանքներ։ Դրա մասին է դատական գործերի հրաժարումը եւ նաեւ առավել եւս նրա մասին է, որ մենք չենք ներկայացնելու Ադրբեջանի դեմ ցեղասպանության կոնվենցիայով հայց դատարան, մենք չենք դիմելու Հռոմի դատարան այն հանցագործությունների համար, որ մեր զինվորներին անզեն գնդակահարում են եւ ամբողջ միջազգային հանրությունը արձագանքեց դրա վերաբերյալ, ազգային ժողովի ամբիոնից, կառավարության նիստի ժամանակ, արտադրության նախարարը, միջազգային իրավական ներկայացուցիչը եւ այդ թվում նրանց զեկույցների համաձայն վարչապետը հայտարարել են, որ մենք միանում ենք Հռոմի դատարանին, մենք վավերացնում ենք Հռոմի ստատուտը, որ Ադրբեջանի դեմ գործողություններ իրականացնենք ռազմական հանցագործություններով։ Եւ դա չի արվելու, որովհետեւ հիմա հրաժարվում ենք։ Այսինքն ոչ թե իմ դարդը են եղած գործերն է, իմ դարդը այն է, որ այս ճանապարհն ենք փակում։ Հասկացաք։ Արմ Գևորգյան։ Ճիշտ եմ հասկանում, որ սա նույնն է, ինչ Գերմանիայի Վերսալյան պայմանագիրը ստորացուցիչ կապիտուլյացիա։ Սա էլի այն է, Հայաստանում երկու հատ բառ կա, որ ամենաշատը օգտագործում է։ Կապիտուլյացիան, մեկ է ցեղասպանությունը։ Ամեն ինչի անուն չի կարելի դնել կապիտուլյացիա, ոնց որ նոյեմբերի 9-ի հետ եղավ, եւ ամեն ինչ պետք չի անվանել ցեղասպանություն։ Հիմա ուզում եմ ասել, որ պայմանագրի այդ կետերի մասին մանրամասն խոսեցի, գնանք այնպեսի հարց գտնենք, որը որ չեմ արձագանքել։ Մի հարց եւս, դուք այն մարդկանցից եք, որ Փաշինյանին լավ ճանաչում է, Փաշինյանը անչափ խելացի է, թե խելացի չի, չգիտեմ ինչ, անիմաստ է այս հարցին անդրադառնալ։ Դավիթ Բալայան, հետաքրքիր հարց է, որը որ ես մոռացա արձագանքեմ, սիրելի հայրենակիցներ։ Դուք հիշում եք, որ մենք հարց էինք բարձրացնում, որ խաղաղության պայմանագիրը պետք է ունենա երաշխավորի ինստիտուտ։ Ինչ էինք ասում, ասում էինք, մենք եւ Ադրբեջանը բան ենք պայմանավորվում, երրորդ մի հատ կողմ, պատկերացնենք Միացյալ Նահանգները, պատկերացնենք Ռուսաստանի Դաշնությունը, պատկերացնենք Ֆրանսիան, կամ պատկերացնենք երեքը միասին, ոնց որ ԵԱԿ Մինսկի խումբն են, ասում են մենք հետևում ենք այս ձեր պայմանավորվածություններին, շատ լավ է, բարի շեք, ձեր ձեռի դրեք, բայց մենք հետևելու ենք, որ ով ինչ կետ խոստացել է, որ անի, իրականացնի։ Հիմա քանի որ այս պայմանագրով միայն Հայաստանն է բաներ խոստանում, երաշխավորը մեր ինչին է պետք, որ մենակ հետևան, որ մենք ոնց ենք կատարում այդ բաները, այդ գործողությունները։ Ադրբեջանն ինչ է պարտավորվել, որ մի հատ էլ դրանց գործողությունների երաշխավոր է մեզ պետք։ Ոչ քառակուսի կիլոմետրով մեզ է ճանաչում, ոչ ասում է ռազմագերիներին կտամ այդ պայմանագրով, որ ասենք չի տալի, այս կետը խախտվեց։ Եվ ես ձեզ ավելին ասեմ, այս պայմանագիրը որ ստորագրվի, չէ, ցանկացած իրավիճակում Ադրբեջանը, քանի որ չկա երաշխավորի ինստիտուտ, կարող ասի խախտեցին այս պայմանագիրը ու հարձակվի մեր վրա։ Ոնց պետք է բան արվի, ոնց է որոշվելու, էլի, ոնց է քննարկվելու։ Միջազգային դատերով, դատերից հրաժարվում ենք միմյանց նկատմամբ։ Ոնց։ Ինչ մեխանիզմ է էլի աշխատելու։ Ժողովուրդ, որ դուք գնում եք մի հատ մեքենա առնեք, նոտարի մոտ եք գնում երկու քաղաքացիով, բան եք ստորագրում, նոտարը ստուգում է թղթերը, բան ավտոնարգելանքի տակ չլինի, չգիտեմ, էս չլինի, այն չլինի։ Պետությունները իրար այդ բան են պայմանավորում, ասում են մեզ պետք չի միջնորդ։ Միջնորդները փայ են մտնում, ժողովուրդ ջան, գործ չունեք, միջնորդներից գործ չունեք, վերջում ինչի հանգեցինք միջնորդներին, հրաժարվեցինք։ Վերջում բանակցություն չկա։ Բանակցություն, դաժե հետներս լայակ չեն անում բանակցեն։ Թղթերը ուղարկում են, ասում են, էսա, վերցրեք ձեր կատարել գործերը, մենք թղթերը ուղարկում ենք իրանց, ասում ենք շատ լավ կկատարենք։ Էսա բանակցությունը, կամ վարչապետը հոդված է հրապարակում Արմենպրեսում, բանի, այդ ճանապարհի վերաբերյալ ապաշրջափակման, Ադրբեջանից արտգործնախարարության մամուլի խոսնակն է արձագանքում։ Այսինքն ձեր բանակցությունները իջել է այդ մակարդակի, այդ որ մեզ պետք չի։ Ամենայն պատասխանատվությամբ բոլոր այն փորձագետները, որ այս նարատիվները լոբինգ են արել, բոլորը համահավասար, համապարտ պատասխանատու են, բոլորը։ Ուրեմն որ լոբինգ էին անում, որ պետք է Ղարաբաղից բան արվի, զորքերը հանվի, բանի, խաղաղապահները վատնեն, այն որ ասենք պատկերացրեք մի հատ մեխանիզմ կա վատնա, բայց մեխանիզմ է, չէ՞։ Չէ, դրա դեմ պայքար ա գնում, որ մեխանիզմը չլինի, вообще ոչ մի բան չլինի։ Չէ՞ որ դա մի քիչ բան թերություններ ուներ։ Մենք դժգոհ էինք դրանից։ Հիմա մի գոհ եք։ Իմ տպավորությամբ շատ բան է։ Հիմա ավելի համերաշխ են, որ թուրքերն են այնտեղ, ադրբեջանցիներն են, քան որ ասենք հայերն էին, ու որ ինչ որ թույլ խաղաղապահ զորախումբ կար, որը լավ չէր աշխատում։ Դա շատ լավ է, սա գոհ են։ Երջանիկ են, որ ձենանող չկա։ Ես պրոստը խելագարվելու բան է սա։ Մեկը գրել է հարց. Մասիս Շահինյան, ինչու՞ չի ասվում Ադրբեջանին, եթե դուք խաղաղության պայմանագիր եք ստորագրում, ձեր ինչին են խանգարում եվրոդիտորդները, այ բորենիներ։ Համ հարց կա, համ մեջը պատասխան։ Եթե բորենիներ են ուզում են երրորդ մարդ չլինի, երրորդ դերադիտակով բան չլինի, գան գրավեն, մտնեն, ասենք, ասեն ով մտավ, ով մենք, դուք եք կրակել։ Մենք ինչ ենք արել, դուք եք արել։ Ու այդ ու տենց, պարզ չի։ Ստեղ արդեն դե լալահառաչ բաներ ա, Թուրանն ա գալիս, Աչքից մենք Սիրիայի օրն ենք ընկնում, Ժորժ ջան, նորմալ առաջարկել եմ, հարց տվեք, հարցին պատասխանեմ։ Այդ վայ հողը մեր գլխին, էդի ես այդ գծի մեջ չեմ եղել երբեք։ Հենց հիմա էլ լուծումներ կան։ Հենց հիմա լուծումներ կան։ Այս վիճակից դուրս գալու ձև կա։ Ինչ լաց կոցը դրել եք։ Չեմ գտնում, ժողովուրդ, հարց նորմալ։ Ըստ էության, նաև բարձրացված հարցերի մեծ մասը, որոնք որ հիմա ես տեսնում եմ, որ այդտեղ բարձրացվում են, նաև այդ հարցերի մեծ մասը ես հիմա արձագանքել եմ։ Հիմա գնում եմ YouTube, փորձում եմ YouTube-ում, եթե կոմենտներում ունեք հարցեր, փորձեմ այդ եթերի մեջ ինչ որ հարցեր գտնել, այդ հարցերին արձագանքել, քանի դեռ վրես հալ կա, մի քիչ կարող եմ խոսել։ Մեկը գրել է. 94 թվականին պետք է մինչև Բաքու գնայինք։ Լավ, ժողովուրդ ջան, թե ինչ որ արձագանքներ են, չեմ գտնում, որ ինչ որ կոնկրետ հարց լինի։ Բնականաբար ես այն գործիչներից չեմ, որ կորչեմ գնամ, կապի մեջ ենք լինելու, հարցերին կարձագանքեմ։ Ամփոփելով ուզում եմ ասել, որ նաև այս Facebook-ի գրառումները, բաները, իմացեք, հիմա կրկնում եմ, պրոպագանդան թեզերը լինելու են հետևյալը. ով դեմ է, չի ուզում խաղաղություն։ Ես ձեզ վստահեցնում եմ, այս թուղթը նախ չկա ստորագրած սենց թուղթ, մինչև ստորագրելը պետք է հանրաքվեի գնանք, որովհետև Ալիևը ուզում է, որ հայ ժողովուրդը, ամբողջական ժողովուրդը, ինքը իր ձեռով ասի, որ մենք 30, քանի տարի է, 34 տարի սխալ ենք ապրել։ Դրանից առաջ էլ սխալ ենք մտածել, որպես հայ, որպես հայ, մեր հայկականությունը։ Դրա մասին է այդ հանրաքվեն։ Հետևաբար ինքը ինչ ասում, ինքն ասում է, մենք չենք վստահում այս իշխանություններին, զրո վստահություն ունեն, մենք ուզում ենք, որ ամբողջ ժողովրդով մեղա գան իրանց արածների համար, պատժենք նաև գլխավորներին, մենք կորոշենք ում այնտեղ մեկու մեջ կանենք, կնայենք ում պատժենք, ում չէ։ Հետո դրանից հետո ասում է, տենց կերևա, խաղաղությունը գալիս է, թե չի գալիս։ Նաև այս օրերին էլ դատական գործեր են Հայաստանի դեմ ներկայացվում։ Ես մի մտավախություն ունեմ, որ շատ հնարավոր է, որ նաև Հայաստանը իր գործերը երբ որ հետ կքաշի, կպահանջի հետ վերցնել, դրանից հետո Ադրբեջանը մեր դեմ հայցեր ներկայացնել։ Ո՞վ ա որ կանգնացնելու, եթե չկա երաշխավոր այս պայմանավորվածության, ո՞վ ա կանգնացնելու այդ պրոցեսը, ո՞վ ա դրա դեմն առնելու, մեկը կասի։ Եվ մի հատ էլ շատ կարևոր հանգամանք եմ ուզում անդրադառնամ, որը միշտ խոսել եմ սրա մասին, որ շատ վտանգավոր է Հայաստանից դեպի աշխարհ տալ դրական լուրեր հայ-ադրբեջանական պրոցեսի մասին։ Ինչու, սիրելի հայրենակիցներ, խոսքը բանի, բայգուշության բանի մասին չի։ Երբ որ մենք դրական լուր ենք տալի, որ հիմա նայեք, այսօր դրական լուր է գնացել ամբողջ աշխարհին, որ Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնեցրել են խաղաղության պայմանագրի տեքստը։ Եթե ես բրիտանացի եմ, չգիտեմ, չեխ եմ, Նիդերլանդներում եմ, չգիտեմ, որտեղ եմ, հա, նայում եմ, ասում եմ, հա, ահա, այստեղ ոնց որ լավ դրական բան կա։ Հետո ինչ որ մարդիկ գալիս են, կամ թեկուզ հենց նույն իշխանությունն է, Ադրբեջանում իրավունքներ ոտնարում, իմ մոտ հակասական բան առաջանում, ես այդ ուղերձները խառնվում ա իրար, ես չգիտեմ, վերջը սրանք ինչ են իրարից ուզում։ Հիմա Հայաստանն ուղերձ է տվել ամբողջ աշխարհին, որ ընտիր գործընթաց ունենք, 13 կիլոմետր դելիմիտացել ենք, շատ գոհ ենք, շնորհակալ ենք բոլորից։ Ես որ երկիր գնացել եմ, ասել եմ, որ դելիմիտացիայով մեր զորքերը հետ քաշվեցին, ադրբեջանականը հետ չքաշվեցին, Տավուշի մարզում իրանք շարունակում են ջրամբարը վերահսկել, վայելահողերը վերահսկել, օկուպացված մեր տարածքները, ինձ ցանկացած ամերիկացի, պայմանական բրիտանացի, Եվրոխորհրդի անդամ, պարլամենտ, պարլամենտյոր, սենատոր, ցանկացած մեկը սենց արել։ Բայց չէ՞ որ ձեր իշխանությունները հայտարարում են, որ մենք գոհ ենք։ Դա լավ պրոցես է։ Մենք ողջունել ենք այդ պրոցեսը։ Հիմա դուք ինչ եք բողոքում։ Ասում եմ, դուրս չեն եկել, ախր իրանք, ասում եղբայր, մի րոպե, էլի, մի րոպե։ Ձեր իշխանությունները ազգային հայտարարել են, որ մենք գոհ ենք այդ պրոցեսից։ Ճիշտ է։ Ինչ ասեմ, հայտարարել են, ասում եմ, ընդ որում ասում եմ, նրանք նաև ասել են, որ սա առաջին առանց միջնորդների պրոցեսն է, եւ հետեւաբար մենք շատ գոհ ենք։ Ասում եմ, հա, բայց ախր միայն մենք զիջման գնաց, եղբայր, լավ էլի։ Լավ եք էլի, ախր չենք հասկանում ձեզ ինչ եք ուզում։ Մենք ձեզ չենք հասկանում։ Չի լինի օրը մի բան ասել։ Եվ նույնը սրա մասին է։ Հիմա ուղերձ տրվեց Ադրբեջանից, Հայաստանից, Ադրբեջանից, որ մեր վերջ երկու պահանջներ կատարեցին։ Հայաստանը հետևից վազելով այդ ուղերձի, այդ հայտարարության, հայտարարություն տվեց, որ բանը մենք պետք է իրար այդ պայման ուզում էինք իրար հետ այդ հայտարարությունը անենք, բայց դե չեղավ, մեզ չհարգեցին, իրանք առանձին արեցին բան, բայց մենք պատրաստ ենք սկսել խորհրդակցություններ պայմանագրի, այդ համաձայնագրի ստորագրման վայրի եւ ժամանակի մասին։ Այնտեղ ասում են սահմանադրությունը պիտի փոխես նոր։ Հայաստանը հայտարարում, ասում ենք պատրաստ ենք խորհրդակցությունների, թե երբ պետքա դա ստորագրենք։ Պատկերացնում եք, ասենք, նայում են, ասում են, այս մարդիկ լուրջ մարդիկ են, թե չէ։ Էս ում հետ գործ ունենք։ Ասում եմ, հակառակ կողմում ահա որ լուրջ մարդիկ են, լուրջ, լուրջ մարդիկ։ Այնքան բան կա խոսալու, այնքան բան կա ասելու, որ մեկը ասես։ Հիմա այս ամեն ինչը ինչ քննարկեցինք, չէ՞։ Մի հատ վերջում ես վստահ եմ հարցը առաջացել։ Այդ հարցը հետևյալն է։ Լավ, բա լուծումը ո՞րն է։ Ջորջ ջան, լուծումը հետևյալն է, որ պետքա փոխել ամբողջությամբ եւ բոլորին։ Հնարավոր չի այսօրվա իշխանություններով, Փաշինյանով, Միրզոյանով, բոլորով, ովքեր որ զբաղվում են, Արմեն Գրիգորյանի ձենը դուրս չի գալի, չկա, ոնց որ էս կորած է այս երկար ժամանակ այտենց չի նկատվում։ Երևի բանը անվտանգության ռազմավարության վրա է աշխատում, շատ զբաղված է այս ընթացքում, հարգելի պատճառը։ Հա, այս մարդկանցով այլևս անհնար է Ալիևանց հետ խոսալ, չի լինելու, չի լինելու։ Այս մարդիկ անդադար ասել են մի բան, հետո այդ իջացե, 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 համաձայնվի Ալիևի ասացի հետ։ Հիմա որևէ հարցում կարան ինչ որ բան ասեն, այդ բանը պահեն։ Չի լինելու, պրծավ։ Ավարտված է, վերջացած է։ Եվ ահա դա է պատճառը, որ Range Rover-ը, Brabus-ը, Թալանը, Գողոնը, ես շատ գիտեմ ինչը, ասենք հիմա պատկերաց, գիտե ինչ է, որ էս այս շուխուրն ընկնելու է։ Ինչի համար են գնացել խորհրդարան, որ կալանավորեն Հովիկ Աղազարյանին։ Հովիկ Աղազարյանին եսիմով չի, չէ։ Կամ Տարոն Մարգարյանին, նո Տարոն Սերժ Սարգսյանը չի, չէ, Տարոն Մարգարյանը։ Դա Տարոն Մարգարյանին ինչ անենք, չէ՞։ Հա, բայց կլինի ինչ որ շուխուր, տենց հայ բուդուր բան բռնեցին, մենք քաղաքարետամտնում, որ դուք զբաղվեք։ Դուք պետք է անընդհատ զբաղված լինեք, Ժորժ ջան։ Դες լուրեր սպառեք տարբեր տեղերից, այնտեղ չգիտեմ ով ում, ես ինչ է, բան, ցես բաներ, բան, այդ ընթացքում այնտեղ Ադրբեջանը, բան, հարևան բոլոր երկրներն իրանց հարցերը լուծում են։ Ամեն օր լուծում են։ Դուք զբաղվեք տենց։ Չեմ բացառում, որ ասենք ում ասես կարան բռնեն։ Ում ասես։ Ում ասես կարան բռնեն, որ դուք զբաղվեք միայն թե։ Ում ջիպը ասես կարան ասեն, որ արդեն սա էլ ենք բերել։ Բերման ենք ենթարկել այս ջիպը խոսքի։ Այս ջիպն էր խանգարում, որ դուք հանգիստ ապրեք։ Ամեն էս բաներ ալնելու ամեն օր։ Բայց էությունը հետևյալն է, այս իշխանությունով դուք չեք կարող ոչ Ադրբեջանի հետ բան պայմանավորվեք, ոչ Իրանի Իսլամական Հանրապետության հետ բան պայմանավորվեք, ոչ Վրաստանի Հանրապետության հետ բան պայմանավորվեք, ոչ Թուրքիայի հետ բան պայմանավորվեք, ոչ Ռուսաստանի Դաշնության հետ բան պայմանավորվեք։ Այսօր, հենց այսօր, այն ժամանակ, որ Հայաստանը ամենավերջին զիջումներն է անում Ադրբեջանին, Թուրքիայի լրագրողները բերում ինտերվյուներ Տալիբան, այնտեղ անցակետն են գնացել, անցակետը արդեն պատրաստ է, չգիտեմ ինչ, Թուրքիայի պաշտոնատար անձը հայտարարում է, որ ասում է Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ դեսպանատների բացման հարցը քննարկելը, ոչ թե բացելը, այլ դա քննարկելը, որ քննարկվի ուղղակի։ Բանը ժամանակավրեպ է։ Բացարձակ ուզում ասի, մենք շատ հեռու ենք դրանից, շատ հեռու։ Դա ժողովուրդ ջան, նայես ինչեր եք խոսում։ Էս ինչեր եք դուք ուզում։ Թուրքիայի դեսպանատուն եք ուզում Երևանում։ Դուք պիտի երազեք, որ Թուրքիայի դեսպանատուն լինի Երևանում։ Մոտավորապես էդ էր ասում։ Ոչ մի հարց չեն կարող լուծել այս մարդիկ։ Ամենայն պատասխանատվությամբ եմ ասում։ Ցավով, կսկիծով։ Այնքան կուզեի լուծեին։ Այնքան կուզեի լուծեին, այս լայվը չլիներ, այս եթերները չլիներ, ոչ մեկ չբողոքեր, բիզնեսները չփախչեին, բոլորը աշխատեին, հայերը վերադառնային Հայաստան, եղած հայերը չուզենային գնան Հայաստանից, մարդիկ իրանց նվաստացած չզգային։ Մենք այսօր ազգային արժանապատվությունը կորցրած ժողովուրդ ենք։ Ոչ թե այն ծեծված թեզն եմ ուզում ասեմ, որ մեզ պետք է խաղաղություն, բայց արժանապատիվ բան, այս բաներ։ Դա չեմ ասում։ Մենք մեր թասիբը չենք կարող պահենք։ Մենք մեզ չենք կարող պաշտպանենք։ Որովհետև մեր իշխանության բերած մարդիկ, մեր ընտրյալները մեր շահերը չեն պաշտպանում։ Կարող իրանք համոզված են, որ դա է մեր շահերը։ Ես վստահեցնում եմ, դա մեր շահերի հետ կապ չունի, ինչ որ իրանք անում են։ Իրանք մեր շահերը չեն կարող պաշտպանել։ Իրենց նախնական բոլոր հայտարարությունները մեր շահերի մասին են եղել։ Բայց դրանից հետո բոլոր զիջումները այդ շահերի զիջումներ են, այդ շահերի կործանումներ են։ Վարչապետի այն հայտարարությունը, որ մեր ՍԴ-ն որոշել է, որ մեր Սահմանադրությունը չունի տարածքային պահանջներ, եւ հետեւաբար նաև միաժամանակ ասում Ադրբեջանին ունի, եւ հետեւաբար մեր Սահմանադրությունը փոխելու բան չկա, այդ մեր ազգային շահի մասին է։ Բայց որ հետո համաձայնվում ես դա անես, դա շահ չկա։ Կամ որ ասում ես, երբ որ դելիմիտացիա կլի սահմանի վրա, այդ ժամանակ կհամաձայնենք, որ եվրոդիտորդները դուրս գան, այդ մեր ազգային շահի մասին է։ Բայց պետք չի դա պարտավորվել բոլոր երրորդ ուժերի վերաբերյալ, որովհետև կարող է մենք 5 տարուց որոշում ենք այդտեղ ուրիշ ուժեր տեղակայել։ Մենք մեր երկիրում ուզում ենք տեղակայում ենք։ Ադրբեջանն ով է, որ որոշի մենք մեր տարածքում ինչ տեղակայենք, երբ տեղակայենք, ոնց տեղակայենք։ Բայց երբ որ դու ստորագրում ես, որ դու պարտավորում ես երբեք չտեղակայել, եւ որևէ անգամ որ դու նման փորձ կանես, դա կհամարվի խախտում այդ պայմանագրի, դու քո երկրին դարձնում ես հաշմանդամ, դարերի վեր, երբ որ կգան, սերունդների վեր։ Ոնց բացատրեմ, որ մեր ազգային պետական շահերը չեն պաշտպանում մեր մարդիկ։ Ես սաղ կյանքս բանը փաստաբանություն եմ արել, մինչև քաղաքականություն մտնելը։ Ես գիտեմ մարդու շահը պաշտպանելը որն է, ես գիտեմ պետության շահը պաշտպանելը որն է, որ ասում եմ, հասկանում եմ ինչ եմ ասում, գիտեմ ինչ եմ ասում։ Այդ Հռոմի ստատուտը որ ասում եմ, գիտեմ ինչ եմ ասում։ Իրան բացարձակապես պետք չէր վավերացնել, եթե չպիտի մենք օգտագործեինք։ Բացարձակապես պետք չէր վավերացնել։ Եթե վավերացրել էինք, ուրեմն պիտի օգտագործեինք։ Այդ ինչ ենք անում մենք։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ, միացեք այս YouTube-ի ալիքին։ Գիտեք, տեղեկատվական դաշտը Հայաստանում շատ բարդ է, եթե ուրիշ բառեր չօգտագործեմ այդ դաշտի վերաբերյալ։ Դրա համար փորձ ենք անում մենք մեր ռեսուրսները ունենալ, խոսալ այնտեղ, որտեղ որ ոչ ոք չի կարողանում մտնի մեջը, խանգարի կամ ուզենա իր ուզած հարցերով խոսանք։ Որ կարողանանք ժողովրդի հետ խոսանք, ինչ ուզում ենք ասենք մեր ժողովրդին։ Հետևաբար միացեք այս ալիքին, տարածեք այս տեսանյութը։ Այսօրվա թիվ 1 թեման սա է։ Բնականաբար դեռ այս թեման շատ է ջուր տանելու, շատ է ծեծվելու, շատ շերտեր դեռ կբացվեն։ Այս պահին եղած շերտերը, որոնք որ երևացող են գոնե, հասկանալի են, մենք գիտենք եւ բաց են քննարկման համար, որովհետեւ բաց հրապարակային պրոցես է, այդ բոլոր շերտերը մենք հիմա ըստ էության ես կարծում եմ քննարկեցինք։ Լավ մնացեք, լուծում միշտ կա, բացարձակ ես բան եմ, անհուսության մեջ ընկած չեմ, հողը գլխիս վրա չեմ լցնելու։ Ես վստահ եմ, որ այս իշխանությանը փոխելու ենք եւ կարողանալու ենք մեր շահերը պաշտպանել։ Լուծումը միայն սա է։ Ուրիշ լուծում չկա։ Գոյություն չունի ուղղակի ուրիշ լուծում։ Այսինքն գնաք իրանցից ուզեք, արեք այս բան, ման ասենք, չգիտեմ, ցույց անեք, ասեք, մեր ռազմագերիների հարցերով խոսեք կամ ցույց անեք, ասեք, էս արեք, այն արեք, չի լինում։ Պետք է իրանք փոխվեն։ Հենց իրանք փոխվեն, մնացած բոլոր խնդիրները հերթով կարող են լուծվել։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետության։